Հենց նոր ես ինչ լսեցի։ Ես գնամ։ Մամ, ինչ ասեց ես աղջիկը։ Ինչ էր ասում։ Լսի, քեզ հիմարի տեղ չդնես։ Պաստորին դա իրացի ես տղայի հետ փախելը, հա։ Ես տեղյակ չեմ։ Լավ էլ տեղյակ ես, ուր է հարսդ։ Դու լավ էլ գիտեիր։ Ինչ ես ձենդ գլուխդ գցել։ Դու գիտեիր։ Ասենք այդ նորմալ է, որ հարսդ տղուտ ես վիճակում թողել ու փախել է։ Բայց դու չէիր երազում, որ Ալեքսն ու Մանեն բաժանվեն։ Երազում էի։ Դե բայց երազանքդ կատարվեց։ Ել ինչ ես ուզում, շնորհավորում եմ։ Որոշումը կայացրել եմ ու դա փոփոխման ենթակա չի։ Ուզում ես ասել, որ դու ուզում ես մնալու ապրել Գորի հետ։ Հա, պապ, ես մնալու ու ապրելու եմ Գորի հետ։ Եթե նույնիսկ քո ծնողները այդ որոշման հետ համաձայն չեն ու դա սխալ են համարում։ Եթե նույնիսկ ամբողջ աշխարհը դեմ լինի, ես մնալու ու ապրելու եմ Գորի հետ։ Արի գնանք դու։ Ես իմա շատ բան գիտեմ։ Գնանք տուն ու միասին կխոսենք, կտեսնենք քեզ համար որն է ճիշտը, որը սխալ։ Չէ, պապ, կներես, բայց ես ստեղից ոչ մի տեղ չեմ գալու։ Ես Մանեի տունն է, ձեր աղջիկա օջախը։ Երբ ուզում եք, կարող եք գալ, մենք ուրախ կլինենք։ Տղա ջան, ես իմ աղջիկա հետ եմ խոսում։ Պապ, խնդրում եմ, մի պնդի, ես Գորի կողքից ոչ մի տեղ չեմ գնալու, մենակ մի դեպքում Գորին կթողնեմ, երբ որ մահը մեզ բաժանի, մնացած բոլոր դեպքերում, ինչ ուզումա լինի, ուզումա ամբողջ աշխարհը մեզ դեմ լինի, ես մեկը Գորի ձեռքը բաց չեմ թողնելու։ Լևոն, մի գուցե վերջ տանք ես ամեն ինչին, մի գուցե վերջ տանք ես տհաճ խոսակցությանը։ Մեր երեխեքը իրար գտել են, իրար շատ են սիրում, օգնելու փոխարեն ինչ ես անում։ Իմ աղջիկը ուրիշի կինն է եղել, Ադրինե ջան, ես հիմա իրականությունը գիտեմ, գիտեմ թե Մանեն ինչին է չանկել, ինչ իրավիճակներում է հայտնվել, դրա համար այդ հարցերը սենց հեշտ չեն լուծվում, ես ձևով չեն լուծվում։ Կներեք, իսկ ես հարցի լուծումը ո՞րն է։ Մանեն այսքան ժամանակ սատի զոհա եղել, Ալեքսի կեղտոտ խաղի մեջ է ներքաշված եղել։ Ու քիչ էր մնում, մենք բաժանվեինք։ Ու ես անգամ վերջնական։ Ես ես հարցի լուծումը արդեն տվել եմ։ Ես հարցը լուծված չի։ Ես արդեն լուծել եմ։ Ու նենց եմ լուծել, որ ոչ մեկ չի կարող ասի, որ ամուսնացած կինը ես իրականի հետ փախավ։ Եթե դա ես ձեզ անհանգստացնում, կարամ ասեմ, հանգիստ եղեք։ Ինչ շատ բան անհանգստացնում, տղա ջան։ Բայց առաջին հերթին իմ աղջիկա երջանկությունն է անհանգստացնում։ Դու շատ լավ գիտես, թե ոնց են Մանեն ու Գորը իրար սիրում, Լևոն։ Ես նաև գիտեմ, թե ոնց են կողքի խոսակցությունները մարդու կյանքը դժոխքի վերածում։ Գիտեմ, թե այդ բամբասանքները ոնց են կործանում մարդու կյանքը։ Օրերից մի օր այդ խոսակցությունները կսպանեն ես սերը։ Դրա համար եմ վախենում, շատ եմ վախենում։ Ու դրա համար պետք է մենք ժամանակ տանք թե Գորին, թե Մանեին ու թե այդ խոսակցություններին։ Ինձ ժամանակ պետք չի, ես լավ գիտեմ ում հետ եմ ամուսնանում, ես լավ գիտեմ Մանեին, ես հավատում եմ Մանեի ամեն խոսքին ու թքած ունեմ, ով ինչ կմտածի, ով ինչ կասի։ Կարաք հանգիստ լինեք։ Մեր երեխեքը իրար հասկացել են, մեր երեխեքը այսքան բանի միջով անցել են ու իրար գտել են, ու մեզ մնում ամենակ օրհնել իրանց սերը, Լևոն, ու իրանց կողքին լինել ամեն հարցում, այդքան բան։ Ես քեզ հետ այդքան էլ համաձայն չեմ, բայց քանի որ իմ աղջիկը այդպես է որոշել, հա պապ, ուրեմն թող այդպես լինի։ Հա պապ, ես տենց եմ ուզում,
Սա ճիշտն է։ Դե ինչ ասեմ, աղջիկ ջան։ Երջանիկ եղիր։ Ինչ վիճակա։ Չգիտեմ։ Համը չում եմ սենյակից դուրս գան։ Ես էլ չգիտեմ ինչ անեմ։ Դե եթե համը դուրս գա, կզանգեմ Արմանին, կգա հորը կտանը։ Հա, հաստատ։ Արժի Արմանին զանգել։ Այս անգամ եթե մեկը խանգարեց, հաստատ իմ հետ է գործ ունենալու։ Իմ հետ էլ։ Բայց մատ նա ի՞նչ է կատարվում։ Դե ի՞նչ նայեմ, ամոթա։ Դուրս կգա, որ ականջ եմ դնում։ Ինձ չի դզում։ Դուք հիմա լուրջ եք խոսում։ Հա դու հետաքրքիր աղջիկ ես, գիտես, դու քնում արտանանում երազում ես դրա մասին, որ դրանք իրարից բաժանեն։ Հիմա դարդ ես անում, որ այդ բանը կատարվելա։ Ես դարդ եմ անում իմ երեխու համար։ Իմ երեխուն այս վիճակում թողել ու փախել է։ Այնինչ իմ երեխեն ամենաշատ իր կարիքն ուներ։ Ես քեզ խնդրում եմ, Ալեքսի մոտ այդպես բաներ չխոսես։ Այ կտեսնես, մինչև իմ երեխեն հիվանդանոցից դուրս գա, ես իմ երեխուն կամուսնացնեմ։ Խոսքս հիշի կամուսնացնեմ։ Լսի, ես քեզ խնդրում եմ, ասում եմ այս օրեկուց Ալեքսը տուն է գալու։ Դու հանկարծ Ալեքսի մոտ այդպես բաներ մի խոսա։ Այդ երեխան շատ ծանր է տանում, ինքը սիրում է, հասկացի։ Վայ մի ասա, այդ բառը մի ասա, խելագարվում եմ։ Խոզի գլուխը, որ դնում ես խալիչու վրա, գլորվում է ցեխերի մեջ։ Իսկ այդ ցեխերի տիրուհին իր քծին չդրեց մեր տունը։ Լավ, լավ, վերջացրու։ Ես հիմա կզանգեմ Մանեին։ Զանգես, ինչ անես։ Զանգեմ, հասկանամ ինչի համար ինքը արեց այդ քայլը։ Այդ չա սխալը։ Գնացել, գնացելա, թող գնա, ես իմ երեխուն կամուսնացնեմ, լսում եք։ Մարիամ ջան։ Բարի Լուիս։ Բարի Լուիս, բարով ես եկել։ Գործից կարոտել էի։ Մենք էլ այնքան նորություն ունենք։ Հա։ Էս ի՞նչ է։ Նոր բամբակներ են, 3 համի։ Մալինա, բաբլգամ եւ վանիլ։ Ցես բաներ որ տեսնում եմ, ծիրտս թողա ուզում։ Փոքր երեխա։ Դե շուտով կունենաք էլի, աղջիկը ամուսնացած է, չէ՞։ Հա, ամուսնացած է։ Դե աստվածա երեխու ձենը շուտ լսեք։ Դա աստված, ամեն։ Վերջ կյանքս։ Կյանք, էլ չենք լացում, լսում ես, դու իմ կողքին չպետք է լացես, վերջ։ Մանե ջան, մաքրի արցունքներդ, բալես։ Պապաս ինձ չի հասկանա։ Հասկացավ, ու հասկանում է։ Այսօրվանից հետո լացել չկա, լսում ես, դու այս տան հարսնես, իմ կինը։ Իմ աղջիկը, իմ Մանեն։ Վերջ կյանքս, վերջ, մորանում ենք։ Այսօրվանից հետո մենք նոր կյանք ենք սկսում, լսում ես, ու ձեռք ձեռքի տված պետք է անցնենք ամեն ինչի միջով, պետք է հաղթանենք ամեն դժվարություն, շպիտով պետք է անցնենք ամեն ինչի միջով, լսում ես։ Անցնելու ենք։ Դե վերջ, հիմա գնա պատրաստվի, կյաժը արդեն եկել է, լավ կյանքս։ Մանե ջան, մի րոպե կգաս բալես։ Բանը աղար։ Հարի, գնանք սենյակ։ Ախպեր ես։ Աջան, Արիկյանս ջան, արիվերև ինչ ես ներքևում ընդացել։ Չէ, ախպեր ես, դուք հանգիստ պատրաստվեք, ես տեմ։ Լավ ես, առանգստեմ իջնեք։ Հանգիստ հավաքվեք, ախպեր ես, ես վրաս չեմ։ Աջան, դու գիշ ես, ինչ ես ներքացել եք էլ դու։ Լավ սա խելք չունի, դու էլ խելք չունես, ինչ ես բերել տուն, Էմիլ։ Դե ինչ ասեմ, ձեզ հայք։
Պապ, Էմիլը մեղավոր չի։ Եթե ինքը չբերեր, ես տաքսով էի գալու։ Դու լրիվ գիժ ես լուրջ եմ ասում։ Մոտ, աղբորդ կոֆե դիր խմի։ Հա, հիմա բերեմ, Էմիլ դու էլ ես խմում, չէ՞։ Այ Լիլիթ, ինչ հարցեր ես տալիս, բայց ի՞նչ անում խմում ա։ Գնա կոֆե դի։ Լավ, չեմ հասկանում, դու քո առողջության հետ ես խաղում։ Չես հասկանում, որ առողջությունը ամենաթանկ բանն է աշխարհում։ Ում համար է սնանում։ Համ, ուրախ չես, որ տղետ տանն արդեն։ Չէ, ուրախ չեմ։ Ուրախ կլինեի այն ժամանակ, երբ որ դու առողջանայիր, նոր վերադառնայիր տուն։ Հայկ, մի հատ զանգի բժշկին, ասա թող մարդ ուղարկի, որ տանը 24 ժամ այս երեխուն հետևեն։ Էլի դու սկսեցիր իմ փոխարեն որոշումներ կայացնել։ Համ, ես առողջ չեմ։ Ամեն ինչ նորմալ է, ինձ բժիշկ պետք չի։ Կլինի այս թեման մեկն միշտ հասկանանք ու անցնենք։ Ինձ բժիշկ պետք չի։ Մի օգնի երեք բարձում։ Ես էլ կօգնեմ, արի։ Արի, Թաղան ջան, արի։ Արամ։ Բարի օր, ո՞նց ես։ Բարի օր, լավ, դու։ Լավ, Լիլ ջան։ Աղբերդ ո՞նց է, ո՞նց եղավ։ Արդեն լավ է։ Համ էլ արդեն տունն է։ Տեսնում ես։ Իսկ դու մտածում էիր։ Իրոք որ դժողքի միջով ո՞նց է։ Կարևորը հիմա լավ է։ Բա ի՞նչ ես անում։ Դե նոր է տուն եկել, իրանով ենք անցած։ Խանգարում եմ։ Չէ, սուրճ եմ դնում։ Իսկ մենք երբ ենք իրար հետ սուրճ խմելու։ Թող այսօր անցնի։ Ուրեմն վաղը։ Վաղը։ Դե քեզ չխանգարեմ։ Դե սուրճը տանեմ, ես քեզ կզանգեմ, լավ։ Լավ, կսպասեմ։ Էս ի՞նչ է։ Սրանք քեզ համար են, Մանե ջան։ Բայց ինչի համար եք այսքան նեղություն քաշել։ Դու Էս ամեն ինչը ես դեռ Հադրութից եմ գնել։ Այն ժամանակ գորս այնքան ոգևորված էր ձեր հարսանիքով, Բալես, որ ամեն անգամ աշխատավարձ ստանալուց ինձ փող էր տալիս ու ասում էր՝ գնա Մանեիս համար ամեն ինչ առ։ Հանկարծ Մանես ոչ մի բանի կարիք չունենա։ Ու երբ որ ասեցին մեզ, որ պիտի դուրս գան քաղաքից, առաջին բանը, որ վերցրել եմ, սրանք են եղել։ Երեխուս մուրազով առած շորերը։ Շնորհակալ եմ։ Բարով հագնես, աղջիկս, ուրախ հագնես։ Դուք այսքան մտածել եք իմ մասին, դուք այսքան բան եք անում ինձ համար։ Ախր դու հիմա արդեն մեր ընտանիքի անդամն ես, Մանե ջան։ Դու մեր ընտանիքից ես, Գորիս կեսն ես, իմ աղջիկը։ Էնպես որ բարի գալուստ մեր ընտանիք, Մանե ջան։ Շնորհակալ եմ։ Հագիտ կլինեն, չէ՞։ Կլինի։ Ինձ սիրուն է։ Ես էլ եմ շատ հավանել։ Կյանքս, պատրաստվի, կյաժը արդեն հասել է, դուրս գանք։ Դե հագնվեմ, պատրաստվեմ ու գամ։ Տղես, հացը պատրաստ է արդեն, մի կտոր մի բան կերեք, նոր գնացեք, ընկերոջ տասա թող գա վերև, ես էլ գնամ թեյը դնեմ։ Համ էլ ես հանգիստ կպատրաստվեմ։ Հալո։ Լևոն։ Հա, Մարիամ։ Ես դրսում ես։ Դրսում եմ։ Գնացել էի Գորենց տուն։ Իզուր։ Աղջիկդ չեկավ։ Ես տենց էլ գիտեի, որ չի գա։ Ինչ ա լինելու, չգիտեմ, ո՞նց ա լինելու, այդ խոսակցությունները, այդ բամբասանքները, դրանք Մանեի տունը կքանդեն։ Գորը գիտի այդ ամենը, եթե ուշադրություն չի դարձնում։ Մարդիկ չար են, սիրում են քտները խոթել ուրիշի գործերի մեջ, քննարկել, սպամբասել։
Իսկ ես պատմությունը քննարկման համար ամենաառաջին թեման է դառնալու։ Ես կսպանի իրանց սերը։ Հասկանում ես, ոչ մի տղամարդ չի դիմանա։ Կամ ինքը կգժվի, կտա մեկ ուրիշին կսպանի, կամ էլ մանեին կթողի։ Երկրորդ կողմն էլ կա։ Կարամարի ու կանցնի առաջ։ Ես ուզում եի մանեին տուն բերեի, որ ես բամբասանքների ալիքն անցներ, որ հետո ամեն ինչ հանգստանար ու նոր ամուսնանային։ Չլսեց։ Վերջել ես իմ երեխուն չեմ կարա պաշտպանեմ։ Լևոն, արի աղոթենք, որ մեր երեխեքը երջանիկ լինեն։ Պետք է ամեն ինչ անենք, որ նեցուկ լինենք իրենց։ Իրանց սերը այնքան ուժեղ է, որ կդիմանա բամբասանքի։ Սենց լավ աղբեր ես։ Հա, լավ եմ։ Ալեքս, ես մի հատ բան չեմ կարում հասկանամ, որ դու եկար տուն, քո կյանքում ինչ փոխվեց։ Ինչի որ մնա հիվանդանոցում, ինչն էր փոխվելու։ Այդ նույն դեղերը տանն էլ կխմեմ, էլ է։ Բայց արի այդ թեմայով էլ չխոսանք, հա, վերջ։ Այդ թեման արի փակենք Էմիլ։ Հիմա մենք պիտի կենտրոնանանք ուրիշ բանի վրա։ Մենակ սուրճ ես խմելու, գնամ ուտելու բան պատրաստեմ, ինչ կուտես։ Սուրճը դիր այդտեղ ու գնա։ Ինչ-որ բան ունես, հա, ասելու։ Ինչ։ Այն ինչ-որ ես նոր տեսա, ինձ ընդհանրապես դուր չեկավ։ Բայց ինչի մասին ես խոսում։ Էմիլ, դու լավ էլ հասկանում ես ինչ եմ ասում։ Այն, որ քո հայացքը դեպի Լիլիթը հեչ աղբոր հայացք չէր։ Էմիլ, կարող ա դու Լիլիթին սիրում ես։ Ինչ։ Այսինքն։ Ինչ ես ինձ տենց նայում։ Չեմ կարող անել հայացքս կտրեմ քեզանից, չի ստացվում։ Երբեք նման բան չես ասել։ Չեմ ասել։ Ինչո՞ւ ես խոսում։ Ես քեզ միշտ եմ ասել, որ շատ եմ սիրում, միշտ։ Ես անընդհատ ուզում եմ լսել։ Սիրարվել եմ, դե ավելի ճիշտ սիրում եմ։ Ինչ կան ժամանակ, ա? Արդեն մի ամիս կլինի։ Իսկ ինչի եմ ես նոր իմանում դրա մասին։ Որովհետև ես էլ չէի հասկանում։ Ինչ ժամանակ էր պետք հասկանալու համար, Ալեքս։ Էմիլ, մի անգամից եմ ասում, մոռանում ես Լիլիթին։ Էդ անհնար, Ալեքս։ Ես քեզ ճանաչելով եմ դա ասում, Էմիլ։ Դու սովոր չես մի աղջկա հետ երկար հարաբերություններ ունենալ։ Իսկ այս դեպքում խոսքը քրոջս մասին է։ Դու կլինես թե ուրիշը, ես կյանքում երբեք թույլ չեմ տա, որ ինչ-որ մեկը իմ քրոջ զգացմունքների հետ խաղա։ Հասկացա՞ր ինձ։ Ալեքս, առաջինը ես ինձ նման բան չեմ տա։ Էմիլ, չենք շարունակում։ Կամ դու մտքիցդ հանում ես Լիլիթին, կամ մեր ընկերությունը վերջանում։ Իսկ եթե ես ասեմ, որ իմ մտադրությունները լուրջ են, դրան ինչ կասես։ Չէ, Էմիլ։ Ալեքս, ընկերդ եմ, հազար տարի ինձ գիտես։ Չէ, պետք չի։ Այդ դրա համար էլ ասում եմ, չէ։ Մար։ Արմեզ, դու աշխատանքի չես։ Նախաճաշի ժամը, դուրս եմ եկել հաց ուտելու։
Դու որտեղ ես? Ես էլ գնում եմ գեղեցկության սրահ։ Այսօր ազատ օրս է, ասի ինձ մի քիչ կարգի բերեմ։ Բայց դու դրա կարգը չունես։ Բոլորն էլ ունեն։ Չէ, դու միշտ սիրուն ես։ Էլ մի։ Ես ժամը 6-ին աշխատանքս վերջացնելու եմ, գամ քեզ վերցնեմ, իտեղ գնանք։ 6-ի։ Մտածի ուր ես ուզում որ գնանք։ Կարելի է կինո գնալ։ Լավ, ուրեմն նայ այդպես որտեղ ինչ կինո կա, կգամ կգնանք։ Լավ։ Դեռ ահագին ժամանակ կա։ Արմ Բաքուրի կդ ոնց է։ Լավ է, երևի։ Հիմա քուրիկս վերջապես երջանիկ է։ Այսինքն։ Ուշադրություն մի դարձրա, խոսում եմ էլի։ Կարևորը գիտես։ Ես քեզ անհամբեր սպասելու եմ, անհամբեր։ Արդեն պիտի որ ծաղկաձոր հասած լինեն։ Այնպիսի տպավորությունը, որ ինչ-որ բան մոռացել եմ։ Մատանիները ո՞չ ես մոռացել։ Չէ, դրել եմ։ Մատանիներն էլ եմ դրել, Մանեիս շորերն էլ եմ դրել։ Ամենակարևորը Մանեի պապան հանգստացավ։ Արամ ջան, անկեղծ ասած ես Լևոնին հասկանում եմ։ Ինքը իր աղջկա անվան մասին է մտածում։ Ախր էդ Ալեքսն ինձ բան չի արել։ Մարդիկ ուրիշ բան են մտածում, ուրիշ բան են պատկերացնում։ Հոչես դնելու բոլորին հատ-հատ բացատրես, թե ինչ-ինչից հետո է եղել, թե ոնց այդ երեխան իր թակարդը ընկել։ Դե լավ, կարևորը հիմա ճիշտը գիտի։ Դե հա, գիտի։ Ու հիմա այդքան էլ էական չի, թե ով ինչ կխոսի, ինչ կմտածի, ինչ կասի։ Մեզ այդ չարախոսությունները չեն հետաքրքրում, որովհետև մարդիկ միշտ էլ խոսում են։ Լավն է լինես, խոսում են ու խոսում են, որովհետև դու իրանց նման չես։ Վատն է լինես, էլի խոսում են, որովհետև իրանցից տարբերվում ես։ Այնպես որ ինչ էլ անես, միևնույնն է խոսելու են։ Դե հա, ճիշտ ես։ Բարժի քո կյանքը տանուլ տաստը գետների պատճառով, որովհետև ցանկացած կայացած ու կրթված մարդ երբեք իրան թույլ չի տա խառնվի ուրիշի կյանքի մեջ։ Տենց է։ Գորիս պապան մի լավ խոսք ուներ։ Ասում էր, մի օր դու կմեռնես ու կգնաս, ու դա սովորական օր կլինի բոլորի համար, բացի քո ընտանիքից։ Այնպես որ մարդիկ պիտի ապրեն մտածելով միայն իրանց ընտանիքի մասին, թե որն է իրանց ընտանիքի համար լավ, որը վատ։ Այդքան բան։ Ինձ մի կարգին բան ասա, հասկանամ, ի՞նչ է կատարվում։ Ես չգիտեմ դու ինչ ես հարցնում, բայց ես ուզում եմ զանգել այդ բժշկին։ Ես ուզում եմ դրան հարցնեմ, ասեմ, այ մարդ, ասենք այդ երեխան խելք չունի, դու էլ խելք չունես, ինչ ես այդ երեխան դուս գրում։ Ախր դու լավ գիտես թղթի ինչի է հիվանդանոցից փախ։ Հա, գիտեմ։ Լավ, ես չեմ հասկանում, ի՞նչ անցավ դրանց միջով, ի՞նչ կատու անցավ, ինչի՞ սենց եղավ։ Դե եղավ էլ ինչ որ պիտի լիներ, էլի չես հասկանում։ Այդ աղջիկը իրաց տղա ուներ, այդ տղեն հայտնվեց, ինքն էլ վերկացած դրա հետ գնաց։ Լավ է էլի։ Բա Ալեքսը, չեմ հասկանում, մեխի գլուխ էր։ Սխալը քո տղենը։ Այսինքն ամուսնացած կինը փախնի իր սիրած տղայի հետ, սխալը ամուսինն է, հա, տենց այդ որտեղ է գրած։ Այդ ուրիշ բան է։ Ուրիշ բանը ո՞րն է։ Դրա անունը միակն է՝ դավաճանություն։ Հա, ճիշտ ես, իմ տղեն է մեղավոր, որ դրան գլխից չի խփել։ Համար ես չեմ հասկանում, ինչ ես ուզում ես, քո երազանքը կատարվեց, ինչ որ ուզում էիր եղավ, դե դու քո համար ուրախացի, այդ տղետն էլ թող տարապի։ Տարապի։ Ո՞ւմ համար տարապի, այդ քրչոտի։ Դու իմ թակավոր երեխուն տեսել ես։ Մինչև սենյակից իջնի, ես նրա համար 10 հատ աղջիկ կճարեմ, մեկը մեկից լավը, մեկը մեկից սիրուն։ Կորցնողը իրանք են, մենք չենք, հիշի։ Ասա, ծաղկաձորում են, ինչ են կան։ Դու ոչ մի բան էլ չես անում, ի՞նչ պիտի անես, ուղղակի հետևի իրանց, ես դրանց յուրաքանչյուր քայլը պիտի իմանամ։ Լավ։ Այդում հետ էիր խոսում։ Դու այդ չես իմանում։ Ալեքս, իմ կյանքում ինչ աղջիկներ որ եղել են, դու իրանց մի համեմատելիրի թե հետ։ Էմիլ, քո կյանքում շատ նորմալ աղջիկներ են եղել, բայց դու մեկը իրանց հետ վարվել ես բոլորի նման։ Այս թեման փակված է։ Բարի, այս թեմայով էլ չխոսենք։ Լավ։ Թեման փագա, թեման փագա։ Գոնե մի շանս տուր ինձ, Ալեքս։ Էմիլ, չէ ասեցի։ Ալեքս, ինչ որ բան իմացար, պապ։ Որտեղ է հիմա Մանեն։ Գորիտանն է։ Ինչի՞ ես քեզ ցավեցնում, տղա ջան։ Պապ, ես պիտի Մանեի ամեն քայլից տեղյակ լինեմ։ Դիզա քեզ ինչ է տալու, տղա ջան։ Ես ամեն վարկյան պատրաստ եմ Մանային հետ վերել, պապ։
Ուղղակի հարմար առիթա պետք է։ Մանեն կհիաստափի գորից, ու այդ ժամանակ ես իրան հաստատ հետ կբերեմ։ Ջան, հասանք։ Բայց ինչ լավ է, որ եկան եկեղեցի։ Ես էլ ուզում էի ասել, կանգնենք եկեղեցի մոտ, ուզում եմ ոնվարը։ Ջաշ, ես դու չես գալիս։ Ես մի րոպե կգամ, դու գնացի։ Գնանք։ Ո՞ր։ Քեզ ներսում բան է սպասվում։ Խորանի մոտ քեզ եմ սպասվում։ Բայց Գոր։ Կամ օգնեմ, որ ակնես։ Ես կարող եմ։ Ես խորանում եմ, լավ։